Ինչն է ձեզ օգնում դժվար պահերին։ Բոլորդ գրեթե նույն բանն եք գրել, որ ամեն ինչ անցողիկ է։ Այսինքն իմ կյանքի այս դժվար փուլը կանցնի, այս դժվար հոգեվիճակը, եւ իրապես այդպես է։ Մենք բոլորս էլ հիշում ենք Սողոմոն իմաստունի մատանին, որը նախընտրել էր պատրաստել իր իմաստուններին, ասելով, որ պատրաստեք մի բան, որը ուրախ ժամանակ տեսնեմ տխրեմ եւ տխուր ժամանակ տեսնեմ ուրախանամ։ Իսկ մատանու վրա գրված էր. սա էլ կանցնի։ Այսինքն տխուր պահերս կանցնեն, բայց ցավոք նաեւ ուրախ պահերս կանցնեն։ Ամեն ինչ իրապես անցողիկ է, ու մեր դժվար պահերին այս միտքը մեզ ուժ է տալիս, հասկանալը, որ այս իմ դժվար հոգեվիճակը անցողիկ է։ Պետք է սա ապրել։ Անցյալ, ներկա, ապագա։ Ներկայում է կատարվում իմ անցյալն էլ, իմ ապագան էլ։ Երբ որ ես այս պահին ապրում եմ, թեկուզ իմ անցյալի ցավոտ պահերը, սա օգնում է, որպես ես հաղթարեմ եւ անցնեմ առաջ։ Այն ինչը ապրվել է, կարելի է հաղթարել եւ անցնել առաջ, ինչը չի ապրվել, մշտապես հիշեցնում է իր մասին։ Հոգեթերապիան օգնում է ապրել անցյալի ցավոտ պահերը ներկայում եւ ապագայի տագնապները ներկայում հաղթարել, որպեսզի ներկան ավելի որակով դարձնենք, մեր կյանքի իմաստավորենք եւ ավելի իմաստալից ապրենք։ Անցյալի ցավերը հաղթարեցինք, ապագայի տագնապների հետ գործ ունեցանք եւ ներկայում կարողացանք լիարժեք ապրել կյանքը։ Իմաստունների խոսքի համաձայն carpe diem, այսինքն բռնիր պահը եւ ապրիր այս պահը, քանզի քո կյանքը հենց այս պահն է։